Կառավարության շենքի մոտ ամեն հինգշաբթի բողոքող խմբերին այսօր միացել էին Վանաձորի Քիմպրոմի աշխատակիցները։ Իրենց չվճարված աշխատավարձերի համար տարիներ շարունակ պայքարող վանաձորցիներն այսօր եկել էին Երևան նոր կառավարությանն իրենց բողոքը ներկայացնելու։ Աշխատավարձի ընդհանուր պարտքը կազմում է 123 միլիոն դրամ։ Դիմել ենք դատարան։ Դատարանը մեր քաղաքացիական հայցից բացի քննարկել է նաև կազմակերպության ռեժիոն էներգիայի սնակ ճանաչելու հարցը եւ 14 թվականին ամսաթիվը եթե կարելի է ասել գրած է դատարանի վճռով 14 թվականի հուլիսի 7-ին դատարանի վճռով կազմակերպությունը ռեժիոն էներգիայի սնակ ճանաչվեց եւ այս դատարանի վճռի պարտավորվեց իր գույքի եւ ընթացիկ հաշիվների հաշվին մեր աշխատավարձի պարտքի հարցերը լուծել, մարել մեր պարտքերը։ Մի անցել դրանից բավականաչափ ժամանակ եւ այդ հարցը չի լուծվի։ Քիմպրոմցիները նամակներ են գրել նախագահային, բազմիցս գործադուններ եւ բողոքի ցույցեր են արել, փակելով միջպետական ճանապարհ։ Այսօր էլ նամակ հանձնեցին նորանշանակ վարչապետ Կարեն Կարապետյանին։ Կառավարության նիստից հետո ցուցարարների հետ հանդիպեց մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, հրավիրեց իր գրասենյակ։ Ավելի ուշ քիմպրոմցիները ազատությանը պատմեցին, որ հանդիպել են պաշտպանի ներկայացուցչի հետ, ով նրանց ասել է, ոչնչով չեն կարող օգնել, քանի որ քիմպրոմը կապիտալ եւ իրավահաջորդ չունի։ Բանավոր հանդիպել ենք վարչապետի հետ, հարցը բարձրացել, էներգետիկայի նախարարությունն ենք նամակգրել, որի պատասխանը մեզ ուղարկել է առողջապահության նախարարությունը, նույնիսկ այդպիսի զավեշտալի դեպքեր են եղել։ Հայաստանի քիմիական արդյունաբերության երբեմնի հսկայի Նաիրիտի նախկին աշխատակիցները եւս այսօր կառավարություն էին եկել։ Նրանք պահանջում են վերագործարկել ընկերությունը։ Կառավարությունում վարչապետի եւ ներդրողների հետ հանդիպում տեղի ունեցավ, որին ներկայ էր Նաիրիտի նախկին տնօրեն Կարեն Իսրայելյանը։ Հանդիպման ավարտից հետո կառավարությունից նաիրիցիներին ասել են, որ բանակցությունները շարունակվելու են։ Մենք հույս ունենք, որ դրական արդյունք ունենա հանդիպումը, որտեղ ծրագիրը իսկապես անսովոր ծրագիր է, բացառիկ ծրագիր է, բացառիկ հենց Հայաստանի համար, Հայաստանի տնտեսության զարգացման համար։ Կառավարությանն այսօր իրենց բողոքն էին ներկայացնում նաև Եվրոֆուտբոլ ընկերության աշխատակիցները։ Հարկային օրենսգրքի նոր փոփոխություններով են մտահոգված։ Նորերս ընդունված հարկային օրենսգրքով անցումային դրույթների մեջ մեկ հոդված ավելացնելով վիճակախաղերի կազմակերպման եւ շահումով խաղերի կազմակերպման լիցենզիաների պետական տուրքերը 5 անգամ ավելացնելով, այսինքն յուրաքանչյուրը 100 միլիոն դրամ է դարձվել է 500 միլիոն դրամ, ինչը ոլորտում գործող ընկերություններին կանգնացրել է փակման եզրին։ Եվրոֆուտբոլի աշխատակիցները նամակ փոխանցեցին կառավարությանը, ներկայացնելով հարկային օրենսգիրքը փոխելու իրենց առաջարկությունները։ Մենք խորին համոզմունք ունենք, որ վարչապետը մեզ կանցունի, կլսի եւ կփորձենք հնարավորինս լուծելի տարբերակներ գտնել, որպեսզի ոլորտը ծաղկի զարգանա, այլ ոչ թե հետընթաց ապրի։